Ազդարարներ ատվականն է ցայք հեռուստաընկերության և ռադիոյի ուղիղ եթերում բարև ձեզ։ Նորություններին առաջարկում եմ նախ համառոտ ծանոթանալ։ Մարտի 8-ը որպես կանանց միջազգային օր նշվում է դեռ 20-րդ դարասկզբից։ Գյումրեցի տղամարդիկ շնորհավորանքներ են հղել կանանց և աղջիկների։ Կառավարությունն այս տարի հատկացրել է 85 միլիոն դրամ, մասամբ ավարտին կհասցվի Գյումրու Արմեն Նազարովի անվան ինժեներային սեյսմաբանության և երկրաֆիզիկայի ինստիտուտի մասնաշենքի կառուցումը։ Լրանում է առողջապահության համակարգում ընդգրկված Գյումրու թվով 7 հուշ հաստատությունների տնօրենների պաշտոնավարման ժամկետները։ Թափուր պաշտոնների համար հայտարարվել է մրցույթ։ Եվ այսպես, այսօր մարտի 8-ն է, կանանց միջազգային օր, այսօրը հեշտական անգամ գնահատվում է հայ կինը, նրա դերն ու նշանակությունը հասարակության մեջ։ Բոլոր ժամանակներում էլ հայ կնոջ անհատականությունը, պահպանողականությունն ու համեստությունը զարդարել են եւ ամբողջականացրել հայ ու հու յուրահատուկ կերպարը։ Հայ կինը հոգսաշատ է, կենցաղային խնդիրներով ծանրաբեռնված դա, բայց դրա հետ մեկտեղ երբեք չի կորցրել իր կանացիությունն ու հմայքը։ Հայ կնոջը պետք է մեծարել, հարգել նրա արժանապատվությունը և նրա բոլոր օրերը մարտի 8-ի նման դարձնել տոն։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը շնորհավորական ուղերձ է հղել մարտի 8-ի արթիվ իր հայրապետական օրհնությունը հղելով կանանց և աղջիկներին։ Ամենայն հայոց կաթողիկոսի շնորհավորական ուղերձում ասվում է, մեջբերում է. Ուրախություն է ամենքիս համար այսօր մեծարել մեր սիրելի մայրերին, քույրերին և դուստրերին և գնահատել մեր հայրենական, ազգային և հոգևոր կյանքում նրանց նվիրյալ ջանքերը, որոնք արդյունավորված են բազում ձեռքբերումներով։ Տնտեսության, գիտության, կրթության, մշակույթի և բոլոր ասպարեզներում իրենց ավանդով, նախանձախնդրությամբ, խնամքով և հոգացությամբ կանայք շարունակ հաստատում են Սուրբ Գրային խոսքը, թե բարի և իմաստուն կնոջ շնորհը առավել է, քան ոսկին։ Աղոթում ենք առբարձրալն Աստված, որ իր հանապազ օրհնության ներքո պահի և պահպանի բոլոր կանանց և օրորդաց, զորացնելով հավատքով, շնորհազարդելով հոգևոր առաքինություններով և պարգևելով ընտանեկան խաղաղ և ապահով կյանք, աննվազ երջանկություն և նորանոր հաջողություններ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, Աստծո Սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ հետ լինեն այժմ և հավիտյան մեջբերման ավարտ։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը ևս շնորհավորական ուղերձ է հղել կանանց տոնի արթիվ, ուղերձում մասնավորապես նշվում է «մեջբերում եմ»։ Սիրելի կանայք, շնորհավորում եմ ձեզ կանանց տոնի առիթով, մաղթում եմ ձեզ ընտանեկան ջերմություն և հաջողություններ, թող ձեզ շրջապատող տղամարդկանց ձեր հայրերի, ամուսինների, եղբայրների և որդիների սերը, հոգատարություն ու նվիրվածությունը դուք զգաք և վայելեք տարվա բոլոր օրերին։ Թող միշտ լինեք հմայիչ և գեղեցիկ, մաղթում եմ, որ ունենաք ավելի մեծ դերակատարություն մեր երկրի պետական ու հասարակական կյանքում։ Ձեր ներկայությամբ և ներգրավվածությամբ դուք դերականորեն փոխում եք մթնոլորտը բոլոր ասպարեզներում, դարձնելով ավելի բարի և հանդուրժող, ավելի կառուցողական և արդյունավետ։ Մարտի 8-ը մեզ համար առիթ է արտահայտելու մեր երախտագիտությունը ձեզ և վերահաստատելու մեր պատրաստակամությունը անելու ավելին հանուն մեր մայրերի, մեր կանանց, քույրերի և դուստրերի մեջբերման ավարտը։ Մարտի 8-ը որպես կանանց միջազգային օր նշելու ավանդույթը գալիս է դեռ 20-րդ դարասկզբից։ Միջազգային օր ունենալու շարժումը սկզբնավորել են հենց իրենք կանայք։ Գարնանային ըստոնը զուգորդվում է կյանքի զարթոնքի և գեղեցկության պաշտամունքի հետ, այն խորհրդանշում է կանանցի հմայքն ու սերը, մայրության աստվածային սկիզբն ու երջանկությունը։ Կինը մշտապես ուշադրության և հոգացության կարիք ունի, իսկ մարտի 8-ը այն սպասված օրերից մեկն է, որը հնարավորություն է ընձեռում ինչ-որ չափով ուրախացնելու և անակնկալներ մատուցելու կանանց և աղջիկներին։ Իսկ նրանցից յուրաքանչյուրը տարբեր կերպ է սիրում նշել տոնը, գյումրեցի տղամարդիկ էլ շնորհավորանքներ են հղել կանանց և աղջիկներին, սիրելի ու սպասված տոնի առիթով։ Մեր գործընկերներն էլ փորձել են պարզել, թե կանայք ինչ նվերներ են նախընտրում ստանալ մարտի 8-ին։ Գյումրեցի կինը ընտանիքը, օջախը պահող, ընտանիքի դերը, նշանակությունը զգացող, սրտացավ մայր է, կին է ընտանիքում։ Թող միշտ մեր կանայք, մեր հայ կանայք, մեր մայրերը, մեր քույրերը ունենան բարձր տրամադրություն, գարնանային ժպիտ միշտ իրենց, ես տարը կյանքում մեր կանայք առանձնապես մեր մայրերը շատ են չարչարվել։ Առողջություն եղնի, երկրին խաղաղություն եղնի, ինձի համար ամենամեծ նվերն է, կարևորը նվերը չէ։ Կինը ով էլ որ լինի, կնոջ համար թերևս ամենակարևորը անձնական երջանկությունն է։ Կանանց հարգելով են էլի ես տոնը երևի նշանակել,
Թող ուրախություն Պարսկևի ես կարնամ տոնը մեր հայ կանանց աղջիկներին, մայրերին։ Այսօր շատ ջպտան եւ ընդհանրապես։ Ուղղակի պակասում եմ մի քիչ մեր երիտասարդության աղջիկներին ջպիտը։ Մարտի 8-ի լավագույն նվեր կարելի համարել ծաղկի փունջը, ինչպես նաեւ փափուկ խաղալիքները, նաեւ որոշ թեփկերում փուճիկները, բայց ես ինքս այնքանալ փուճիկներ չեմ սիրում։ Նվիրել եմ փուճիկներ, որը շատ մեծ նվեր չէ, բայց ես սրտի արված նվերը իմ կարծիքով ամենագեղեցիկն է եւ կարեւոր է թե ով է նվիրել։ Կարողություն, հաջողություն, աշխատատեղ ունենան, լավ ապրին, բարեկեցիկ կյանքով։ Ովին ցանկանում է նվիրում է։ Անակնկալներ սովորաբար կան շատ չկա, բայց նվերներ փոքրիկ ձևով կլինի։ Այսօր որոշել եմ ես ինքս նվերներ պատրաստել իմ գալեգաների համար։ Ծաղկները բոլոնց կա բոլոր կանանց համար անփոխարինելի նվեր են, նաև օծանելիքը։ Ցավելի շատ ծաղիկներ կսիրե։ Ու փորձեմ ցաղնել ծաղիկներ նվիրել ու ավելի հետաքրքիր ձևերով, օրինակ ես փուգետա։ Սենք ձևակերպած ավելի հետաքրքիր։ Ցանկացած աղջիկ շատ էս իմ ծաղիկներ ստանալ ու իր համար այդ շատ ուրախալի իրադարձություն կլինի։ Կնախընտրեի շատ էլ նվեշտայիք իմացինիս, բայց ոչ ծաղիկ։ Ուսուցիչներիս ընտրել ենք ծաղիկներ, իսկ մայրիկիս ավելի գեղեցիկ ծաղիկներ։ Հենց ծաղիկները նկարագրում են կնոջ քնքշությունը, ու ես կարծում եմ, որ բոլոր տղամարդիկ դա պետք է հասկանան եւ մի քիչ ուշադրություն դարձնեն բոլոր կանանց։ 10 ընկերուհիներս եմ նվիրել ծաղիկներ մայրիկիս, հարսիկներիս, կանանց նկատմամբ ուշադրությունը ոչ միայն ես մի ամսով պետք է սահմանափակվի, այլ ամբողջ տարվա ընթացքում, ամբողջ կյանքի ընթացքում, որովհետև կյանքը առանց կնոջ չեմ պատկերացնում։ Արժևորելով կնոջները մեր հասարակությունում նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության ներկայացուցիչները Գյումրի քաղաքի Ռիշկովի ջեմապողոցում կանանց և աղջիկների միջազգային օրվան նվիրված կազմակերպել էին երաժշտական միջոցառում։ Հավատարի մնալով օրվա խորհրդին միջոցառման ընթացքում սկսնակ երաժիշտները իրենց կատարումներով հաճելի երաժշտություն են մատուցել անցորդներին։ Տեղի է ունեցել նաև պարային ֆլեշմոբ։ Կազմակերպության կամավորները բացիկներ են բաժանել գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին։ Միջոցառման ընթացքում մեր կամավորները իրենց իսկ ձեռքով պատրաստված բացիկներ նվիրեցին եւ աղջիկներին, շնորհավորականի տղաներին, կնոջ արժևորող կարկախոսներով բացիկներ նվիրեցին, որը իրենց համար մի քիչ տարօրինակ էր։ Ընթացքում միջոցառման ընթացքում պարային ֆլեշմոբով հանդես եկան մեր կազմակերպության պատանիները, էլի անակնկալ մատուցելով մեր հասարակության բոլոր խավի ներկայացուցիչներին, եւ առիթից օգտվելով կուզենայինք մեր կազմակերպության անունից բոլոր կանանց եւ աղջիկներին շնորհավորել, մաղթելով անսահման սեր, ջերմություն, ընտանեկան, ինչպես նաեւ առողջություն եւ հաջողություն։ Մեր օրերի Կարաբալա, այսպես են կոչում մայրաքաղաքի փողոցներով մոտոցիկլով շրջող եւ ծաղիկ վաճառող Վարդան Հովանիսյանին։ Օրվահացը վաստակելու համար Վարդանը սկսել է ծաղիկ վաճառել մանկուց, երբ դեռ 7 տարեկան էր։ Այսօր արդեն բարի մարդկանց շնորհիվ նա հաղթահարել է շատ դժվարություններ եւ ստեղծել իր փոքրիկ ամրոց ընտանիքը։ Բոլոր մանրամասները Երկիր մեդիայի մեր գործընկերների տեսանյութում։ Փոքր երեխա է հրապարակում, հրապարակի կաֆեի տերը։ Գումար տվեց, մարտի 8 էր։ Ասես գնա ծաղիկ բեր, ստեղ վաճառի։ Գնացի մետրոյի մոտակայքի ծաղիկներ բերեցի, մանուշակ ծաղիկ։ Սկսեցի այդ կաֆեում հրապարակում վաճառել ու այդ օրվանից էլ դարձա այդ կաֆեի ծաղկավաճառը։ Այդ գումարը ճակատագրական եղավ Վարդան ընդամենը 7 տարեկան էր, բայց ընտանիք պահելու հոգսն իր վրա էր։ Ընտանիքում 3 երեխա կար, մայրն էլ վատառող չէր։ Չնայած գումարի կարիք շատ ուներ, բայց հենց այդ օրը խոստմանը համաձայն ծաղիկները վաճառելուց հետո պարտքը վերադարձրեց սրճարանի տնորենին, իսկ աշխատած գումարով շարունակեց ծաղկավաճառի գործը։ Հետո փոքրիկ գործն ընդլայնվեց, ծաղիկներից բացի սկսեց փուչիկներ վաճառել։ Վարդանը կատակով է հիշում, որ անգամ փուչո սկսեցին կանչել իրեն, բայց այսօր հոգեհարազատ անուն ունի։ Ինձ ասում են մեր օրերի Կարաբալանա, Կարաբալան մոտոյով։ Ասում է փոքր հասակում երազում էր հեծանիվ ունենալ, երբ սկսեց ծաղիկ վաճառել, հեծանիվը երազանքից վերածվեց անհրաժեշտության։ Դրա համար գումար հավաքել չէր ստացվում, վաստակածը բավարարում էր միայն օրվա հացի համար։ Այս խնդրի մասին իմանալով ընկերն իր հեծանիվը նվիրեց Վարդանին։ Այդ հեծանիվով էի մի վաղ ծաղիկ վաճառում, դուք գործերս լավացա, մոտո առա, հեծանիվ մոտո։ Մի քիչ էր, ոնց որ առաջ գնացի, արդեն այս մոտո, հիմա ուրիշ մոտո ունեի, դա վաճառեցի, էսի վերցրեցի, հիմա երեք հատ մոտո ունեմ։
Հեծանիվը Վարդանի կյանքում այլ խնդիր է լուծեց Սիրացեակին եւս հանդիպեց հեծանիվով շրջելիս։ Հեծանիվով շրջում էի, մտոմ սխալվում եմ, բան ավնահարցնելով, մի ամտություն էլ ես գացի մեջ է, ու ասեմ հեծանիվը վրաս կանգնացրեցի, ինդեղ կապեցի, փորձեցի մոտիկանամ և վերջը տենց մոտիկացած ծանոթացանք, շտապում էր Վարսավիրանոց, խնդրեցի, որ չէ թա Վարսավիրանց։ Վարդանի ծաղիկները շատ սիրահար զույգերի են օգնել, շատերի սիրո պատմությունը գիտի, իր ծաղիկները շատերի համար են ճակատագրական եղել, մինչև հիմա էլ այդ մարդիկ փնտրում են, որ հենց իրենից ծաղի գնեն։ Մի անգամ նաթ հաճախորդի ասում է, ամեն տարի այսօր է քեզանից ծաղի եմ առնում ստեղից, ամսի մարտի 1-ն է, ասում է միշտ գարնանային առաջի օրը, ես արդեն երկար տարիներ է քեզանից նույն տեղից, ոչ թե նենց անակնկալ է, այդ զուգատիպություն է չէր։ Վարդանը երախտապարտ է մարդկանց, ոնց իր լավություն էին անում, սկսած փոքր ժամանակից, ասենք միշտ այդ մարդկանց ոնց որ պարտական էր։ Դժվար վիճակում հայտնված երեխաներին Վարդանը խորհուրդ է տալիս ծաղիկ վաճառել, մուրացկանություն չանել։ Մերօրյա Կարաբալյանը այսօր ստեղծել է իր փոքրիկ ամրոց ընտանիքը, որդի ունի, իր բիզնեսից էլ չի դժգոհում, բայց չի դադարում երազել։ Հիմա նա երազում է ունենալ մոտոցիկլետ, որին ֆայտոն կամրացնի, կլցնի հազարավոր ծաղիկներով, կշրջի մայրաքաղաքի փողոցներով և ծաղիկներ կբաժանի սիրահար զույգերին։ Սա կլինի ամենալավ նվեր այս տոնական օրերին։ Ազատության հրապարակում կանանց հորվան նրվիվարդ տոն հանրահավաքի անցկացրել ժառանգություն կուսակցության առաջնորդ Հրաֆի Հովանիսյանը։ Հանրահավաքի ժամանակ ի թիվս այլոց առաջին անգամ ելույթ է ունեցել Հրաֆի Հովանիսյանի կինը Արմենուի Հովանիսյանը։ Դերասան Երվանդ Մանայրյանը, ով ողջունելով կանանց, ասել է, թե խորապես համոզված է, որ այս ժողովուրդն ապրում է իր կանանց շնորհքի շնորհիվ, կանայք են կարողացել պահել երկիրը։ Հանրահավաքի մասնակիցներին միացել էին հայտնի երաժիշտ կատարողներ, քաղաքական առաջնորդներ և քաղաքացիական ակտիվիստներ։ Շարունակում ենք թողարկումը։ Երևանի ավագանու ընտրություններին Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի երկրորդ հորիզոնականը զբաղեցնելու է միջազգային գրոսմայստեր Հայաստանի շախմատի ֆեդերացիայի փոխնախագահ Սմբատ Լպությանը, իսկ երրորդը պրոֆեսոր ճարտարապետ, Երևանի ճարտարապետության և շինարարության պետական համալսարանի ռեկտոր Հովհաննես Թոքմաջյանը։ Այս մասին Հանրապետական կուսակցության գործադիր Մարմնի նիստից հետո լրագրողների զրույցում տեղեկացրել է կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը, հիշեցնելով, որ ցուցակը գլխավորելու է Երևանի գործող քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Շարմազանովը նշել է, որ Հայաստանի նախագահ Հանրապետական կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ կուսակցության նիստում քննարկվել են հետընտրական զարգացումները, ինչպես նաև Երևանի ավագանու ընտրություններին առնչվող հարցեր։ Խոսելով ընդդիմադիր դաշտի միասնական ցուցակով հանդես գալու խոսակցությունների մասին, Շարմազանովը ասել է, որ չնայած նրան, որ քաղաքական ուժերի մեծ մասը միավորվում է հանրապետականի դեմ, իրենք կողմ են քաղաքական մրցակցությանը։ Հանրապետական կուսակցության գործադիր Մարմնի նիստին նոր կառավարության ձևավորման շուրջ հարցեր չեն քննարկվել։ Լրանում է առողջապահության համակարգում ընդգրկված Գյումրու թվով 7 բուժհաստատությունների տնօրենների պաշտոնավարման ժամկետները։ Գյումրու ծննդատուն, թիվ 1 պոլիկլինիկա, միջազգային Կարմիր Խաչի անվան պոլիկլինիկա, Բեռլին պոլիկլինիկա, Արյան փոխներարկման կայան, Գյումրու բժշկական կենտրոն, շտաբ բուժօգնության կայան, սրանք այն բուժհաստատություններ են, որոնց տնօրենների թափուր տեղերի համար հայտարարվել է մրցույթ։ Գյումրու բժշկական կենտրոնի հիմնադրման իսկ օրվանից Արմեն Իսահակյանը զբաղեցրեց տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի դերը, սակայն լիակատար գործունեություն ծավալելու ու կենտրոնը ղեկավարելու համար ժամանակավոր պաշտոնակատարին անհրաժեշտ էր պաշտոնապես նշանակվել տնօրեն։ Արդեն մի քանի ամիս Սանչիրակի մարզպետարանը հայտարարեց մրցույթ որոշ բուժհիմնարկներում տնօրենների պաշտոնի համար։ Մրցույթը հայտարարված է ամսի ապրիլի 25-ին է կայանալու։ Փաստաթղթերը մարզպետարան ներկայացված է, հարցաշարը վերցրած և այդ հարցաշարով պարապում ենք, իհարկե ճիշտ է, մի քիչ բարդ է, որ նաև այստեղի աշխատանքների հետ համատեղ ենք տանում ժամանակի առումով, բայց երեկոյան փորձում ենք պարաբել վերհիշել։
Թվով 7 բուժհիմնարկներում ամիսներ շարունակ ժամանակավոր պաշտոնյակատարներն են զբաղվել հաստատությունների ղեկավարման գործով։ Այժմ Մարսպետի կայացրած համապատասխան որոշմամբ նշված բուժհաստատություններում կկայանա տնօրենների մրցույթ։ Մարտի մինչև 25-ը իրավունք ունի յուրաքանչյուր մասնակից, ով ցանկություն ունի, դիմել և փաստաթղթերը ներկայացնել։ Եթե ամսի 25-ին չներկայացրեցին կամ ներկայացրեցին, երևի ավելի է հարցին պարզ պատասխան կունենան, քանի որ մրցույթը ոչ թե իրավունք ունի դիմելու, ընդառենք, Գյումրիից կամ որևէ բուժաշխատող, այլ նաև ընդհանուր է դահիտարված, կարող է մեկում լինի ցանկություն հայտնի Երևանից կամ նաև մասնակցել մրցույթին։ Մինչ մրցույթին մասնակցելը տնօրենի պաշտոնի հավանական թեկնածուները պետք է ներկայացնեն համապատասխան փաստաթղթեր։ Թափուր պաշտոնը զբաղեցնելու համար պահանջվում է բարձրագույն բժշկական կրթություն, առնվազն 5 տարվա մասնագիտական աշխատանքային ստաժ, որից առնվազն 2 տարին վարչական աշխատանքի ստաժ կամ ձեռնարկատիրական կամ կառավարման ոլորտի առնվազն 3 տարվա ստաժ։ Եթե դիմողի ներկայացրած տվյալները համապատասխանում են նշված չափորոշիչներին, ապա նրան մնում է վերցնել հարցաշարն ու նախապատրաստվել մրցույթին։ Հիմնական հարցերը դուրս է գործվում համակարգչից, այսինքն եսպեք հնարավոր չէ նախորոք գուշակել կամ իմանալ, այդ պահին է վերցվում համակարգչից և մարդիկ շատ օբյեկտիվ ձևով այդ մրցույթը կազմակերպում է։ Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետ Հովանես Հովանեսյանը չբացառեց, որ նշված բուժհիմնարկներում կադրային տվյալ դեպքում տնօրենի փոփոխություն կլինի։ Ոչ մեկը չի կարող իմ տեղը կամ մեկ այլ տեղ նստած կանխորոշի, թե անպայման սա կամ նա պետք է, ով հաղթեց մրցույթում, նա կանցնի, հաղթեցին մի քանի հոգի միաժամանակ տվյալ պաշտոնում, ուրեմն կորոշվի նրանց փաստաթղթային առավելությունը։ Բնակչությանը շփման եզրեր գտնել մարդկային բարձր արժանիք ու նվիրվածություն դրսևորել։ Սրանք հիմնական այն գծերն են, որոնցով օժտված պետք է լինի բուժհիմնարկի ապագա տնօրենը, ասում է վարչության պետը։ Մարդկային հարաբերությունները ճիշտ կառուցելու բարեմաստություն։ Դա շատ կարևոր խնդիր է, որովհետև մի բառով կարել է մարդկանց իսկ հիվանդացնել կամ հիվանդության հասցնել և կարել է կոլեկտիվը պարակտել և կամ ձևավորել։ Մարդկային հատկանիշները ամենակարևորը, ես շատ եմ դա կնադում, որ իրոք կարողանա այսօր մեր աշխատանքը ուղագի մեր ազգաբնակության հետ է սոցիալապես շատ ծանր պայմաններում գտնվող։ Մարտի 25-ը սահմանվել է դիմումների ընդունման վերջնաժամկետ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Գյումրու Արմեն Նազարովի անվան ինժեներային սեյսմաբանության և երկրաֆիզիկայի ինստիտուտի մասնաշենքի կառուցումը մասամբ ավարտին հասցնելու նպատակով կառավարությունը այս տարի հատկացրել էր 85 միլիոն դրամ։ Նախատեսվում է տրամադրված գումարով մինչև տարեվերջ շահագործման հանձնել 2 մասնաշենքերից միայն մեկը։ Հիշեցնեմ, որ կառույցի շինաշխատանքների մեկնարկը տրվել էր դեռ 90-ականների սկզբին, իսկ շինարարությունը ընթացել էր 2007-ից։ Առաջ 2007 թվականին 250 միլիոն դրամ տրամադրեցին, հաջորդ տարին 2008-ին 90 միլիոն ու արդեն 2009 թվականին հետ տնտեսական ճգնաժամի հետ կապված ֆինանսավորումների բավականին կտրուկ կրճատվեց։ Ինժեներային սեյսմաբանության և երկրաֆիզիկայի ինստիտուտի տնօրեն Սևադա Հովանեսյանն այսպես 1+1 անգիր հիշում է, թե որ թվականին ինչքան գումար է հատկացվել և թե այդ գումարով ինչ ծավալի աշխատանքներ են իրականացվել մասնաշենքի կառուցման նպատակով։ Կառույցն այն եզակի փոխանցիկ օբյեկտներից է, որի շինարարությունը արդեն 5-6 տարի է ձգձգվում է։ Դրան զուգահեռ փոփոխվում են նաև շահագործման հանձնելու վերջնաժամկետները։ Այս տարի նախատեսվում է շահագործման հանձնել կառույցի մի մասը միայն։ Ջերուսման հարցի կացելն ու շենքը պատրաստ է, հիմա պետք է գիծը քաշեն ու մենք այս ցախ մասը կավարտեն, այս տարի կհանձնեն, իսկ մյուս տարի կանցնեն երկրորդ մասը։ Բոլոր մեր կոլեկտիվը մեծ հույսերով սպասում է իրադարձությանը, որ մենք պետք է տեղափոխվենք վերջապես մեզ նորմալ շենքային պայմաններ։ Շենքի շինաշխատանքների մեկնարկը տրվել է դեռ 90-ականների սկզբին։ Նախատեսվում էր սկզբում կառուցել 3 մասնաշենք, ամենամեծ ֆինանսական ներդրումն էլ կատարվել է մինչ խորհրդային կարգերի փլուզումը։ Ամենամեծ գումարը դա 800 000 սովետական ռուբլիներ, դա մինչև 91 թվականն էին օգտագործել։ Հիմնական հողային աշխատանքները ավարտվել էին 90 թվականին, 91-ին արդեն մի մասնաճյուղի առաջին հարկն էր պատրաստ, երկրորդ շենքին
բանը հարձայինը բանը նկուղային բոլոր աշխատանքներին ավարտված, ու այդպես շենքը 92 թվականից մինչև 2006 թվականին այդպես կիսավիճակում որոշ մարդիկ էլ արդեն ուզում էին սեպականաշնորհեին, բայց կարողացանք պահել։ Դարի կառույց անվանումը ձեռք բերած շենքի շինաշխատանքների ծավալները հիմնականում կրճատվեցին սկսած 2009 թվականից, պատճառը երկրում տիրող տնտեսական ճգնաժամն էր։ Աշխատակիցների շատերն էլ այլևս հույսները կտրեցին, թե մի օր իրենք էլ գիտահետազոտական աշխատանքներ կսկսեն իրականացնել մարդավայել պայմաններում։ Մեր աշխատակիցների համար, որտեղ հատկապես այս ձմեռը, որ շատ ցաստիկ էր, որ գալիս էին հունվար ամսին, մինուս 15 աշխատուստներ, մեր մոտ մինուս 10 էր։ Մինչև տակացնում ենք, արդեն ոտներներս սարճում էր ու համարյա մտածում ենք, ոնց փախնենք, գնանք տուն, որ չհիվանդանանք։ Հույս ունենք, որ այս մեր շենքի շահագործման հետ կբարելավի նաև մեր աշխատանքային պայմանները, հնարավորություն կունենանք ավելի նորմալ պայմաններում, որ ասեմ որակական փոփոխություն մեծնե հետազոտությունների մեջ, ես չէի ասի դա, որտեղ բոլորս էլ նույն մագարտակով, նույն երանդով աշխատում ենք։ Ավելի քան 2 տասնամյակ տնակային պայմաններում աշխատելով, գիտահետազոտական գործունեությամբ զբաղվողները հասցրել են իրենց բնակավարում գրանցել մի շարք հաջողություններ ու ձեռքբերումներ։ Հիմա, երբ նրանց աչքի առաջ շենքում ընթանում են շինաշխատանքները, նրանք առավել մեծ ոգևորությամբ են սպասում, օրինակ, թե երբ կավարտվեն ներքին հարդարման աշխատանքները։ Հիմնական մասը կտեղափոխվի։ Այստեղ կմնան միայն լաբորատորիաներ, որտեղ սարքավորումներ են, հետո դրանքի կտեղափոխենք, որտեղ նկուղային հարկերում մեծ լավ նկուղային հարկեր են, բարձրություն նկուղային հարկի 3 մետրից ավել է, 3 մետր է, այնպես որ լրիվ է սա նախատեսված է։ Գումարն արդեն հատկացված է, շինաշխատանքներն էլ ընթանում են նախատեսվածի համաձայն։ Մնում է սպասել եւ հուսալ, որ 2013 թվականի ավարտին Գյումրին վերջապես կունենա իր ակադեմիական ինստիտուտը, որտեղ կտեղափոխվեն եւ արդի ժամանակակից շնչով կսկսեն գործել երկրաֆիզիկայի ու ինժեներական սեյսմաբանության ինստիտուտը, բիոքիմիայի եւ գեոմեխանիկայի լաբորատորիաները, ինչպես նաեւ հայագիտական կենտրոնը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Օրեր առաջ Ազդարար լրատվականը անդրադարձել էր Շիրակացի 61 փողոցի 13 կոտորակ 16 տան բողոքի։ Տանտերը ներկայացրել էր խնդիրը կապված կոյուղագծերի և ջրատար խողովակների հետ։ Դրանց քայքայման և շարքից դուրս գալու արդյունքում կոյուղաջրերը լցվել էր տուն։ Եգանյանները նշում էին, որ բազմիցս դիմել են Շիրակ ջրմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերությանը, բայց վերջիններիս կողմից արձագանք չէր եղել։ Անպատասխան մնալուց հետո տանտիրուհին Սահականուշ Եգանյանը խնդրի վերացման համար դիմել էր դատական մարմինների միջամտությանը։ Դեպքի առնչությամբ պարզաբանում տվել է Շիրակ ջրմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության տեխնիկական գծով տնօրեն Աշալույս Ավդալյանը։ Վերջինս նշել է, որ նախկինում նշված հասցեում տնակ է տեղադրված եղել, իսկ դրա նախկին տերերը տարածքի սեփական աշնորհումը պատշաճ կերպով չեն իրականացրել։ Նախկին բնակիչը սեփական աշնորհել է, որի համար հող հատկացման ներկայացրել է ջրմուխ, ջրմուխի ստացել են համապատասխան թույլտվություն, գրված է, որ հող հատկացման ժամանակ հրավիրել ջրմուխի համապատասխան մասնագետներին։ Նշված գոյուղին և ջրամատակարման համակարգը մենք նայել ենք, մեր հաշվեկշռում չի գտնվում։ Կարակասում 100 հազարավոր վենեսուելացիներ հավաքվել են Սիմվոլական ակադեմիայի շենքի մոտ, որտեղ տեղի ունենում նախագահ Ուգո Չավեսի հոգեհանգստյան արարողությունը։ Երկիրը 14 տարի ղեկավարած քաղաքական գործչի դագաղի մոտով արդեն անցել է ավելի քան 2 միլիոն չավիս, նրանցից շատերն արտասվել են, շատերը ողջունել են նրան, իսկ շատերն էլ խաչակնքվել։ Ավելի վաղ ենթադրվում էր, որ Չավեսի դին հրաժեշտի համար դրվելու է 3 օր, սակայն այժմ այդ ժամկետը երկարաձգվել է 1 շաբաթով։ Չավեսի մարմինը Լենինի նման զմրսել և տեղադրել են հեղափոխության թանգարանում։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մահմուդ Ամադինեժադը և Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ժամանել են Կարակաս։ Վենեսուելայի նախագահ Ուգո Չավեսի հուղարկավորությանը մասնակցելու համար սպասվում է, որ Կարակաս կժամանեն ավելի քան 30 երկրների ղեկավարներ։
Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին տեղափոխվել է հիվանդանոց աչքերի հետ կապված խնդիրների պատճառով։ Լրագրողները հղում անելով Բերլուսկոնի փաստաբաններին տեղեկացրել են, որ քաղաքական գործչի մոտ աղթորոշվել է շաղկապեն ու բորբոքում ավելի վաղ նախորդ տարվա փետրվարին։ Այս հիվանդությունը Իտալիայի խորհրդարանական ընտրությունների նախընտրական շրջանում խանգարել էր նախկին վարչապետին և նա չէր կարողացել մասնակցել Նեապոլում կայացած հանրահավաքին։ Միացյալ Նահանգներն ահաբեկչության մեղադրանք է ներկայացրել Ալ-Կաիդայի առաջնորդ Ուսամա Բեն Լադենի նախկին մամլոքարտուղարին։ Սուլեյման Աբու Գեյթը կկանգնի Նյու Յորքի դատարանի առաջ։ Միացյալ Նահանգների գլխավոր դատախազը հայտնել է, որ ոչ ժամանակը, ոչ էլ հեռավորությունը չեն նվազեցնի Ամերիկայի թշնամիներին արդարադատությանը հանձնելու վճռականությունը։ Առաջին անգամ Աբու Գեյթը ձերբակալվել էր Անկարայում փետրվարի սկզբին, մինչդեռ թուրքական իշխանությունները հրաժարվել էին նրան ամերիկացիներին հանձնել, վախենալով գրոհայինների վրեժից։ Թուրքական դատարանն ազատել էր Աբու Գեյթին, քանի որ Թուրքիայում նա հանցանք չէր գործել, նրան հանձնել են Քուվեյթին, որտեղի քաղաքացի էր նա եղել մինչև 2001 թվականը։ Աբու Գեյթը հայտնի էր դարձել 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչություններից հետո, երբ արաբական հեռուստաալիքներից մեկով մահմեդականերին կոչ էր արել նոր ակցիաներ սկսել Միացյալ Նահանգների քաղաքացիների դեմ։ Ըստ որոշ տվյալների, Բեն Լադենի փեսան անձամբ մասնակցել է սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունների նախապատրաստմանը։ Հյուսիսային Կորեայի իշխանությունները այսօր առավոտյան հայտարարել են Փայինյանի և Սեուլի միջև գործող չհարցակման և ապամիջուկայնացման բոլոր համաձայնագրերից միակողմանի հրաժարվելու, ինչպես նաև երկու երկրների միջև գործող ուղիղ հեռախոսակապն անջատելու մասին։ Հյուսիս Կորեական իշխանությունների տարածած հաղորդագրության մեջ ասվում է. Հաշվի առնելով այն հանգամանքը, որ հարավկորեական խամաչիկները դավադրության մեջ են մտել Միացյալ Նահանգների հետ և այրուն աչքերում ուզում են հարձակվել մեզ վրա, հյուսիսի և հարավի միջև չհարցակման զինված ուժերի չկիրառման, բախումների ցանկացած դեպքի կանխարգելման, հակամարտությունների և սահմանային խնդիրների խաղաղ լուծման համաձայնագրերն այլևս անիմաստ են դառնում։ Հիշեցնեմ, օրեր առաջ Մենյանը չեղյալ է հայտարարել հրադադարի մասին համաձայնագիրը, որը ստորագրվել էր 1950-ից 53 թվականների ընթացքում տեղի ունեցած Կորեական պատերազմի ավարտից հետո։ Սա էր մեր թողարկման վերջին լուրը, շնորհակալություն մեզ ունկնդրելու համար, եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր կանանց եւ աղջիկներին մարտի 8-ի առիթով, կհանդիպենք ազդարարի հաջորդ թողարկումներում։